Ողջույն բոլորին, փորձենք ուղեցույց պատրաստել, թե ինչպես դիմել վիզայի, քանի որ Հայաստանի քաղաքացիները Մադրիդի կոնգրեսին մասնակցելու համար պետք է ստանան մուտքի վիզա։ Այսպիսով առաջին քայլը այցելում ենք BLS կենտրոնի կայքը, այստեղ նշված armenia.bls.spainvisa.com Այս էջն է բացվելու, այստեղ մենք միանգամից նայենք վիզայի տեսակը, վիզա type և ընտրում ենք short term վիզա, կարճաժամկետ վիզա տարբերակը։ Այս էջում մենք կարող ենք տեսնել այստեղ overview, այստեղ ընդհանուր տեղեկատվությունը վիզայի մասին, վիզայի գները, որը 20,000 են կազմում բոլոր տեսակի մուտքերի համար, և այն ինչ հետաքրքրում է մեզ, դա փաստաթղթերի ցանկն է, documents required կետն ենք մուտք գործում, այստեղ կարևոր է ընտրել այն նպատակը, որով դուք ճամփորդում եք դեպի Իսպանիա, քանի որ կոնգրեսը հանդիսանում է գիտական միջոցառում, ապա պետք է ընտրել sports, cultural or scientific activities, այս կետը երրորդը։ Ու սեղմելով ձեզ ուղղորդում է մեկ այլ էջ, որտեղ PDF ֆայլ է ու դրված է 17 կետից բաղկացած փաստաթղթերի ցանկ։ Այստեղ բավականին ստանդարտ կետեր են, վիզայի այդ դիմումը, որը պետք է լինի լրացված, ստորագրված եւ այլն, նկարները, որի մասին ինֆորմացիան նաև կարող եք տեսնել այն էջում, թե հստակ ինչ տիպի նկար է ձեզ պետք է ձեր անձնագիրը լինի ժամկետի մեջ ոչ պակաս քան 3 ամիս ձեր ճամփորդությունից հետո եւ ունենա առնվազն 2 դատարկ էջ ու իհարկե ժամկետի մեջ լինի։ Դրանց պատճենները ամենահետաքրքիր կետը, որ մեզ դուք կարող եք, մեր օգնությունը կարող է ձեզ պետք լինի, դա այս 9-րդ կետն է, դա հրավերնամակն է կամ աջակցող նամակն է, որը ձեզ տրամադրում է այն միջոցառումը, որին որ դուք մասնակցելու եք։ Այս կետի համար խնդրում եմ գրեք նամակ, հայտ, այսպես ասած մեր կոնգրեսի էլեկտրոնային հասցեին info@amwc2025.org եւ նշեք ձեր անուն, ազգանունը, այնպես ինչպես նշված է անձնագրում անգլերենով եւ անձնագրի համարը։ Այս երկու տվյալը ուղարկեք մեզ եւ մենք ձեր գրանցումը ստուգելուց հաստատելուց հետո ձեզ կտրամադրենք նամակը, որ այս 9-րդ կետի փաստաթուղթը, որը որ դուք մուտք կգործեք դեսպանատուն։ Այստեղ պետք է նաև ներկայացնեք ձեր հյուրանոցի կամ կացության մասին փաստաթուղթ, ճամփորդական ապահովագրություն, տոմսի ամրագրում եւ ֆինանսական ձեր միջոցների մասին տեղեկություն։ Այս մյուս կետերը ստանդարտ են, երևի թե բոլոր վիզաների համար եւ քիչ տեսած հասկանալի են։ Խնդրում եմ մեկ անգամ նշենք, որ այս 9-րդ կետի համար դիմում եք մեզ, մեր էլեկտրոնային հասցեին եւ մենք տրամադրում ենք ձեզ նամակը ձեր անձնագրի եւ անուն ազգանունի տվյալներով։ Եվ այս ցանկին ծանոթանալուց հետո, երբ արդեն գիտեք, թե մոտավոր երբ այս ամեն ինչը կունենաք, քանի որ օր եւ ժամ վերցնելը բավական երկար կարող է տևել, կարող եք միանգամից անցնել book appointment էջին, այստեղ, այսինքն վերցնել ժամ, օր, այցելության օր, ու այստեղ ձեզ պետքա ստեղծել ձեր հաշիվը, create an account, անցնում եք այս էջով, այստեղ ստանդարտ ֆորմեր են, լրացնում եք այս կետերը և
verify եք անում, հաստատում եք ձեր էլեկտրոնային հասցեով։ Դրանից հետո նորից մուտք եք գործում համակարգ, login եք անում արդեն ձեր տվյալներով եւ կրկին book appointment-ի մեջ, այստեղ ուղղակի չի բացվում, ձեզ կբացվի application form-ը, որը պետքա լրացնեք, դա արդեն ձեր անձնական տվյալները, հասցե, աշխատանքի մասին տեղեկություն, մուտքի ելքի օրերը եւ այնտեղ կետ կա inviting organization, company, hotel information, այստեղ պետք է լրացնել ձեր հյուրանոցի տվյալները, հասցեն, ռոխսահամարը, կոնտակտային անձը եւ այլն։ Այդ ամեն ինչից հետո դուք կկարողանաք լրացնելուց հետո կկարողանաք submit անել ձեր ֆորմը եւ ստանալ օր ու ժամ։ Նշեմ, որ BLS համակարգը ցանկացած պահի չի, որ տրամադրում է օր ու ժամ, ուստի պետք կլինի այդ process-ը, այսինքն մուտք գործել եւ submit սեղմել, երևի թե ամեն օր պետքա փորձեք մինչև որ կհաջողվի։ Թերևս այսքանը, եթե ունեք հարցեր, կարող եք թողնել մեկնաբանության մեջ կամ կապվել մեզ հետ էլեկտրոնային հասցեով։ Շնորհակալություն։